Հայաստանում այս տարվա առաջին 3 ամիսներին թմրամիջոցների հոգեմետ նյութերի ապօրինի իրացման ավելի շատ դեպք է արձանագրվել, քան նախկինում 1 տարվա ընթացքում։ Ներքին գործերի նախարարության տվյալներով այս տարվա առաջին երամսյակում հայտնաբերվել է 981 դեպք, որոնց մեծ մասը 551-ը վերաբերում է թմրանյութերի ապօրինի իրացմանը։ Համեմատության համար նշենք, որ 2020 թվականին հայտնաբերվել է թմրամիջոցների ապօրինի իրացման 532, 2021 թվականին 529, իսկ 2022 թվականին 1031 դեպք։ Դատարանը բլոգեր Միքայել Բադալյանին մեղավոր է ճանաչել կեղծ տեղեկություններ տարածելու համար, մայիսի 16-ին կորոշվի պատժաչափը։ Բադալյանը ձերբակալվել է 2022 թվականի մայիսի 24-ին Երևանում և նրա սահմաններից դուրս ահաբեկչական հարձակումների նախապատրաստման մասին հրապարակման համար։ Հուլիսի վերջին նա ներքին արյունահոսությամբ հոսպիտալացվել է, ապա ազատվել ձերբակալությունից։ Իրավապահ մարմինները պաշտպանության նախարարության աշխատակիցների գործունեության մեջ բացահայտումներ կանեն, ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն սպասվում են ձերբակալություններ։ Այդ բացահայտումները կապված են պաշտոնատար անձանց կողմից զինվորների օգտին կլորիկ գումարի դիմաց ինչ-ինչ ծառայություն մատուցելու դեպքերի հետ։ Հիշեցնենք, որ ապրիլի 21-ին կաշառք ստանալու, տալու և կաշառքի միջնորդության դեպքերով կալանավորվել էին Զորամասի հրամանատարի տեղակալն ու ևս 3 անձ, ավելի ուշ ապրիլի 26-ին կալանավորվել էր Երևանի Կայազորի հոսպիտալի պետը։ Երևանի Շիրակացու ջեմարանի 4-րդ հարկից 13-ամյա երեխայի ցածընկնելու և վնասվածքներով Սուրբ Աստվածամայր տեղափոխվելու դեպքի արդիվ քնչական կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ անչափահասին ինքնասպանության հասցնելու հատկանիշներով։ Վարույթի շրջանակներում կատարվել է դեպքի վայրի զննություն, նշանակվել դատաբժշկական փորձաքննություն, իրականացվում են հարցաքննություններ։ Երեխայի հետ դեռևս քնչական գործողություններ չեն իրականացվել, հաշվի առնելով նրա առողջական վիճակը։ Մայիսի 1-ին ժամը 9:15-ին Վաղարշապատ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի և նստատեղի կտրած ծակած վերքերով բուժօգնության է տեղափոխվել 32-ամյա տղամարդ։ Ոստիկանները պարզել են, որ Չարենցի փողոցում կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ժամանակ Էջմիածին քաղաքի 37-ամյա բնակիչը կտրող ծակող գործիքով հարվածներ է հասցրել համակարգացուն, պատճառելով մարմնական վնասվածքներ։ 37-ամյա տղամարդն Էջմիածին քաղաքի Զվարթնոց թաղամասում հայտնաբերվել, ձերբակալվել ու տեղափոխվել է բաժին, որտեղ խոստովանել է կատարված մասին։ Ոստիկանները Բագրատունյաց փողոցում ձերբակալել ու Opel Magnis-ի մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել 3 երիտասարդի, որոնցից մեկը 27, երկուսը 21 տարեկան։ Ձերբակալվելուց առաջ նրանք Բագրատունյաց փողոցում կայանված մի Mercedes-ից գողացել էին լուսարձակներ և հիշողության սարքը։ Գողոնը հայտնաբերվել է, փաստի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ 3 ժամը 2-ի սահմաններում թիվ 1 համալսարանական հիվանդանոց են տեղափոխվել վիրավոր 40-ամյա մի կնոջ։ Պարզվել է, որ վթար է եղել վրացական փողոցում, որից հետո վարորդը մտել է վթարի հարևանությամբ գտնվող մթերային խանութ, բռնություն կիրառել աշխատակցի նկատմամբ, կոտրել ու գետնին թափել ապրանքները, ապա դիմել փախուստի։ Երևանի 28-ամյա բնակիչ է, իսկ հիվանդանոց տեղափոխված կինը բռնության է ենթարկվել այդ անձի կողմից, և սա առաջին դեպքը չէ։ Կասկածյալին բաց են թողել ոստիկանական բաժնից, նյութեր են նախապատրաստվում։ Հանրապետության հրապարակում փետրվարի 10-ի գիշերը երթևեկության կանոնները կոպտրեն խախտած Համեր Մագնիշի ավտոմեքենայի վարորդ Գեղամ Սահրադյանի կալանքը 2 ամսով երկարացվել է։ Հիշեցնենք, որ փետրվարի 10-ին ժամը 23-ի սահմաններում Երևանի կենտրոնում Համեր Մագնիշի մեքենայի վարորդը կոպիտ կերպով խախտել է ճանապարհային երթևեկության կանոնները, չի ենթարկվել պարեկների օրինական պահանջներին, մեքենան վարել է ոստիկանների ու քաղաքացիների ուղղությամբ։ Արմավիր քրեակատարողական հիմնարկի հերթապահխմբի ծառայողները տեղեկություն էին ստացել այն մասին, որ կալանավորի հետ տեսակցության ընթացքում վերջինիս փաստաբանը նրան է փոխանցելու արգելված իրեր։ Կալանավորը տեսակցության ավարտից հետո մետաղորսիչ սարքի միջոցով ենթարկվել է անձնական զննության, սպորտային համազգեստի գրպանից հայտնաբերել են բջջային հեռախոս ու բջջային հեռախոսի լիցքավորման սարք, իսկ ձեռքի թղթապանակից 2 բջջային հեռախոս, USB լար և Wi-Fi սարք նախաձեռնվել է վարույթ։ Այսօր ժամը 1:10-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Աբովյան քաղաքի Չափիչի առաջին հանրակացարանային համալիրի 3-րդ հարկի սենյակներից մեկում պայթյունը տեղի ունեցել, ապա փլուզում է եղել։ Նախնական տվյալներով պայթյունը տեղի ունեցել արտահոսած ու կուտակված գազից, 2 կանանց տեղափոխել են հիվանդանոց, բժիշկները տուժածների առողջական վիճակը գնահատել են միջին ծանրության։ Այսօր գիշերը փորձել են հրկիզել Բալահովիտ գյուղում գործող ՄՀՈՒ հանրախանութը։ Ժամը 3:25-ի սահմաններում ահազանգ է ստացվել հրդեհի մասին։ Հրշեջները մարել են խանութի մուտքի ներսի հատվածում բռնկված հրդեհը, կանխվել է կրակի տարածումը, դեպքի վայրում հայտնաբերվել է երկաթե ձող, որով կոտրել են խանութի մուտքի դռանապակին, ապա դիզվառելիք են լցրել ներս, փայտի ծայրին ամրացված կտորը վառել ու ներս նետել։
Aprilie 29-ին ոստիկանություն զանգած քաղաքացին հայտնել էր, որ ազատության պողոտայում ընկերոջը դանակահարել են։ Պարզվել էր, որ ժամը 19:40-ի սահմաններում ազատության պողոտայի բիզնես կենտրոնի տարածքում հիվանդանոց տեղափոխած երիտասարդը վիճաբանել է մի խումբ անձանց հետ, որի ընթացքում Մուսալեր գյուղի 19-ամյա բնակիչը կտրող ծակով գործիքով մարմնական վնասվածքներ է պատճառել նրան։ Ապրիլի 30-ի գիշերը Մուսալերցի երիտասարդը Բագրատաշենի սահմանային անցակետում հայտնաբերվել, ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության քանակեր զեյթունի քնչական բաժին, որտեղ տվել է խոստովանական ծուցում։ Անվտանգ ճանապարհային երթևեկությունը ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները ապրիլի 24-ից մայիսի 1-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 1189 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 17 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ 12 վարորդ, 12 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 7-ը թաղանթապատված դիմապակ 62-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ապրիլի 27-ին երեկոյան 21:20-ի սահմաններում Կոտայքի մարզի Ծաղկաձոր քաղաքում ծառայող պարեկները նկատել են փայտանյութով բեռնված մի բեռնատար։ Ստուգման նպատակով նրան կանգնեցրել են ԳԱԶ-53 մակնիշի մեքենան, որի վարորդը Լեռնանիստ գյուղի բնակիչ 41-ամյա տղամարդը փայտանյութի օրինականության վերաբերյալ որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Փայտանյութով մեքենան տեղափոխվել է ոստիկանության հրազդանի բաժնի պահպանվող հատուկ տարածք, ըստ վարորդի փայտանյութը նա ձեռք է բերել Ծաղկաձորի մի հողամասում տիրոշ թույլատվությամբ կատարված մաքրման աշխատանքների արդյունքում։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Կոտայքի մարզային քնչական բարձրություն, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 197 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են մարմնական վնասվածք պատճառելու 37, թմրամիջոցի հայտնաբերման 31, անձնական ունեցածքի գողության 26, ֆիզիկական ներգործության 12, քարտախության 11, խուլիգանության ու համակարգչային հափշտակության 6-ական, բնակարանային գողության 5, հոգեկան ներգործության, պաշտոնատար անձի ծառայողական գործունեությանը միջամտելու և վստահված գույքը հափշտակելու 4-ական, թմրամիջոցի իրացման, պետական սահման նապորինի հատելու, զենքզինամթերքի արգրավման, գույքը ոչնչացնելու կամ վնասելու, թմրամիջոցի մաքսանենգության և ծառերը թփերը ապորինի հատելու 3-ական, մարդու առևանգման, փաստաթղթի կեղծիքի, կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի և շրջանառությունն արգելված թմրամիջոցներ, հոգեմետ, խիստ ներգործող կամ թունավոր նյութեր պարունակող բույսեր ցանելու կամ աճեցնելու 2-ական, խոշտանգման, սեքսուալ բնույթի բռնի գործողության, պետական ունեցվածքի գողության, այլ հանցագործությունների 1-ական դեպք, հայտնաբերել են 3-ան հետ կորած 22 հետախուզվող, կամավոր ներկայացել է 8-ը։ Անցած 4 օրում արձանագրվել է 47 պատահար, 5 մարդ զոհվել է, 58-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։